Մի օր առավոտյան արթնացա, հագնվեցի, լվացվեցի, արդեն դպրոց գնալու ժամանակն էր, գնացի իմ սենյակ, սեղմեցի կարմիր կոճակը և ընդամենը 3 վայրկյան անց ես դպրոցում էի, այնտեղ անցկացրեցի 5 րոպե, այդ ժամանակահատվածում ուսուցչուհին ուղեղիս մեջ լցրեց բոլոր այն գիտելիքները, որոնք ինձ այդ օրվա համար անհրաժեշտ էին, այո, այս ամենը այսօր շատ ծիծաղելի է, բայց հավատացեք սա մեր ապագան է, ու այսօր ծիծաղելի հնչող շատ մտքեր ու գաղափարներ մեր ապագայի մասն են կազմելու։ Օրինակ դեղատներում կվաճառվեն հաբեր, որոնք խմելու դեպքում մարդիկ կխոսեն աշխարհի բոլոր լեզուներով։ Կամ մեր առօրյայի մի մասը կդառնան թռչող մեքենաները, եւ մենք էլ ստիպված չենք լինի ժամանակ կորցնել խցանումների պատճառով։ Իսկ դպրոց գնալու եւ դասին ներկա գտնվելու համար հարկավոր կլինի միայն սեղմել կարմիր կոճակը։ Եվ այս ամենը տեղի կունենա մարդկային երևակայության շնորհիվ։ Իսկ ինչ է դա։ Ինչ է մարդկային երևակայությունը, ինչի է հասցրել ու ինչի կհասնի մեզ այն։ Մարդիկ ապրել են քարանձավներում, կերել հում միս, չեն կարողացել հաղորդակցվել միմյանց հետ։ Իսկ հիմա մենք ունենք հզորագույն համակարգիչները, հիմա մարդիկ կարող են տեսնել իրար աշխարհի տարբեր ծայրերից։ Լավ, իսկ կարող եք պատկերացնել, թե ինչ կլիներ, եթե չլիներ երևակայությունը։ Այո, առանց երևակայության այսօր մեզ հասու չէին լինի այն բազում պրիմիտիվ թվացող առարկաները, որոնք մեր առօրյան ավելի հեշտ են դարձնում։ Օրինակ Էդիսոնը չէր ստեղծի լամպը, եւ մենք ստիպված կլինեինք ապրել մթության մեջ, կամ չէին ստեղծվի բազում դեղամիջոցներ, եւ մարդիկ կմահանային հասարակ հիվանդություններից։ Բայց նաեւ չէին ստեղծվի զենքն ու ատոմային ռումբը, որոնք միլիոնավոր մարդկանց կյանքեր են խլել։ Ու այս ամենից հարց է առաջանում. ինչպես ճիշտ օգտագործել երևակայությունը։ Ինչպես անել, որ հետո չզղջաս արածիդ համար, որպեսզի հասկանամ, թե ինչպես են մարդիկ օգտագործում իրենց երևակայությունը եւ իրենց ընձեռված հնարավորությունները, հարցում անցկացնի 150 հոգու միջև։ Երբ նրանց հարցնում էի, թե ինչ կընտրեն նրանք, եթե ինչ-որ մեկը նրանց առաջարկի ստեղծել զենք, որ իրենց երկիրը ամենահզորը կդարձնի աշխարհում, կամ փրկել 2 մարդու, որոնք հիվանդ են քաղցկեղով, հարցվածքների 73%-ը պատասխանեց, որ կստեղծեին զենք, պատճառաբանելով, որ միևնույն է, այդ մարդիկ մահանալու են, իսկ երկիրը ամենահզորը կլինի։ Իսկ ինչ կլինի, եթե բոլորը սկսեն այսպես մտածել։ Աշխարհում քաոս կսկսվի։ Մարդիկ չեն մտածի միմյանց փրկելու մասին, այլ կմտածեն ավելի հզոր զենք ստեղծելու մասին, եւ աշխարհը շատ շուտ կվերանա, հավատացեք։ Լավ, իսկ երբևէ մտածել եք, թե ինչ կլիներ, եթե չլինեին պատերազմները, եթե մարդիկ հողի համար իրար չսպանեին։ Ստոկհոլմի երկրի խնդիրների հետազոտության ինստիտուտը հետազոտություն է կատարել եւ ըստ 2012 թվականի տվյալների աշխարհում ռազմական ծախսերը կազմել են մոտ 1 տրիլիոն 753 միլիարդ դոլար եւ ինչ կլիներ, եթե այդ գումարի միայն 1%-ը տրամադրվեր Աֆրիկայում կամ այլ վայրերում գտնվող մարդկանց, ովքեր գիշերը սոված են քնում։ Երեխաներին, ովքեր ծնված օրվանից չգիտեն, թե ինչ է բարեկեցիկ կյանքով ապրելը, այն երեխաներին, որոնք մահանում են հենց գումարի պակասի պատճառով։ Այս ցուցակը կարելի է անվերջ շարունակել։ Եթե այս ամենը այսպես լիներ, ամեն ինչ շատ լավ կլիներ, եւ ամենակարևորը, ավելորդ զոհեր չէին լինի։ Նոբելն այն մարդկանցից էր, որը ուներ վառ երևակայություն, բայց օգտագործեց այն զենք պատրաստելու համար ու ամբողջ կյանքում զղջաց, քանի որ հենց իր պատճառով մահացել ու մահանում են միլիոնավոր մարդիկ, բայց դուք կարող եք չկրկնել այդ սխալը։ Վերջապես ինչու անել վատը, եթե նույն երևակայությամբ կարելի անել լավը։ Ինչու չստեղծել դեղամիջոց, որ մարդկանց կյանքեր կփրկի։ Ինչու չստեղծել հարմարանք, որ կօգնի հաշմանդամներին։ Ու համոզված եղեք, եթե ձեզանից յուրաքանչյուրը իր փայլուն գաղափարներն օգտագործի հանուն բարու, աշխարհն առաջ կշարժվի։ Բոլոր հիվանդությունները ծնկի կգան մարդկանց առջև։ Մարդիկ կազատվեն քաղցկեղից, ձիահից, որ արդեն երկար տարիներ է ինչ կյանքեր են խլում։ Եղեք խելացի, օգտագործեք ձեր գաղափարները հանուն բարու, համոզված լինելով, որ ապագայում հենց ձեր հայտնագործությունը կփրկի աշխարհը։